Այն ամենը, ինչ որ այսօր մեր շուրջ տեղի ունենում, գալիս է շարունակելու այն տրամաբանական քայլերը, որոնք այս իշխանությունը 2018-ից ի վեր իրականացվել է։ Ի վերջո, դեռ այդքան երկար ժամանակ չի անցել, որպեսզի մարդիկ մոռանան, թե այդ առաջին օրերին ինչպիսի հարձակումներ էր իրականացվում Մայր Աթոռի նկատմամբ, շրջափակումներ, Ամենայն Հայոց Կաթողիկոսի դեմ գործողություններ, եւ սրանք տարբեր փուլերում իրենց դրսեւորումը ստացել են, եւ իշխանություն ներկայացնող տարբեր գործիչներ նաեւ իրենց բառապաշարով եւ իրենց մոտեցումներով ըստ էության նաեւ ցույց են տվել իրենց իրական դիրքորոշումը ոչ միայն առհասարակ սեփական ժողովրդի նկատմամբ, այլ նաեւ հայոց եկեղեցու նկատմամբ, եւ այս փուլն էլ այսպիսի դրսևորում է ունենում։ Այսինքն սա այս իշխանության 7.5 տարիների գործունեության ամբողջական վարքագիծն է, նրանց իրական դեմքն է եւ բովանդակության բացակայությունը, եւ այսպիսի պայմաններում մեր քաղաքացիները, բոլոր ուժերը, որոնք պայքարում են ստեղծված իրավիճակում իշխանության դեմ եւ իշխանության իրականացած ապօրինությունների դեմ, սա պետք է ընդունեն որպես իրողություն եւ շարժվեն այդ տրամաբանությունով։